Անվամփոր եւ որդու եւ Սուրբ Հոգու։ Ամեն։ Սիրելիներ, գիտեք այսօր հայ առաքելական եկեղեցին տոնում է մի կիրակի, որը կոչվում է անառակ որդու կիրակի, եւ երբեմն մարդիկ, մանավանդ աշխարհիկ մարդիկ, երբ որ լսում են անառակի կիրակի, մտածում են, «Էդի վատ բան է, այդ կիրակի օրը ամենավատ օրն է», կամ չգիտեմ ինչ, բայց երբ որ բացատրում ես այդ կիրակի խորուրդը, իրանք ուրիշ տեսանկյունով են սկսում նայել այս բանին։ Երեխաների դաստիարակության համար հետարքիր մեթոդներ կան այսօր աշխարհում, եւ երբեմն մեր երեխաներն էլ, երբ որ չարություն են անում, ենթադրենք խաղում են, խաղալիքները չեն հավաքում, ասում ենք հավաքեք, չեն հավաքում, բայց հենց ասում ենք, «Լավ, եկեք հիմա մի հատ խաղ ենք խաղալու միասին», տեսնում ես, ոգևորվում են, ուրախանում են եւ սկսում են այդ խաղի անվան տակ իրանք հավաքել, ով շուտ կհավաքի խաղալիքները եւ կդասավորի։ Եվ այսպիսի մեթոդով ինչ որ ձևի հնարք է հնարավոր անել, որ երեխաները կարողանան լսել կամ իրանց միտքը կենտրոնացնեն։ Ճիշտ այսպես, սիրելիներ, Հիսուս Քրիստոսը տարբեր կերպերով, ձևերով մարդկանց հետ էր խոսում, եւ Հիսուսը աշխարհ գալով մեր հետ, մարդկանց հետ խոսեց նաեւ առակներով։ Առակ ինքը իր էության մեջ նշանակում է ճշմարտություններ, որը պատմվում է տվյալ մարդու կամ տվյալ դեպքի մասին, իրական ճշմարտություններ, որի միջոցով բացահայտվում են հոգևոր ճշմարտություններ կամ առհասարակ ճշմարտություններ այդ դեպքի մասին։ Եվ Հիսուս Քրիստոսն էլ, երբ որ հավաքվել էին Փարիսեցիները եւ հրեաները, տարբեր մարդիկ, ինքը պատմեց այս անառակ որդու առակը։ Ես ուզում եմ եւս մեկ անգամ միասին ընթերցենք, որովհետեւ շատ անգամ ենք կարդացել եւ շատերիս համար նորություն կարա չլինի, բայց փորձենք այսօր մի քանի բան միասին նայել։ Անվամփոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Ապա ասեց. «Մարդը երկու որդի ուներ. Անոնց մեծ պստիկը հորը ասեց. Հայր, քո ստացվածքեց ինձի ընկնելու բաժինը տուր ինձ»։ Նա էլ բաժնեց անոնց իրենց ունեցածը։ Շատ օրեր չանցած, պստիկ որդին բոլոր բաները հավաքեց, հեռու երկիր մը գնաց, և հոն անառակությամբ ապրելով իր ունեցվածքը փչացրեց։ Բոլոր ունեցածը հատացրեց, և երբ երկրի մեջ սաստիկ սով մը սկսեց, ինքը չքավոր դարձավ։ Ուստի գնաց այն երկրի քաղաքացիներից մեկի մոտ, նա էլ իր ագարակը ուղարկեց նրան իր խոզերը արածացնելու համար։ Հոնքը փափագեր խոզերուն կերած եղջուրեն իր փորը լցնել, բայց մեկը չէր տարանոր։ Այն ատեն ինքզին գալով ասեց. «Քանի բանվորներ կան իմ հորս տանը, հացով լեցված, ես հո սովամահ կլինեմ. Ելնեմ, երթամ իմ հորս և ասեմ. Հայր, մեղանչեցի երկնքի և քո առջև, ալարժանի չեմ քո որդիդ ասվելու, զիս քո վարսկաններիդ մեկին պես արա»։ Ու ելավ իր հորը գնաց, մինչդեռ ինքը շատ հեռու էր, հայրը տեսավ զանիկա, ու գութը շարժեց, և վազելով անոր պարանոցին վրա ընկավ ու համբուրեց զանիկա։ Որդին էլ ասեց. «Հայր, մեղանչեցի երկնքի ու քո առջև, և ալարժանի չեմ քո որդիդ ասվելու»։ Բայց հայրը ասեց իր ծառաներին. «Հանեցեք առաջի պատմուճանը ու հագցրեք նրան, և մատանի դրեք նրա ձեռքը ու կոշիկներ նրա ոտքերին, և պարարտ զվարակը բերեք, մորթեցեք, ուրախանանք և ուրախ լինենք. Վասնզի, իմ որդիս մեռած էր, ողջընցավ, կորսված էր, գտնվեցավ, սկսան ուրախություն անել»։ Նրա մեծ որդին ագարակն էր, և եկավ ու տանը մոտեցավ, նվագարաններու և պարերու ձայն լսեց։ Ծառաներեն մեկը իրեն կանչելով հարցրեց, թե «Այս ի՞նչ է»։ Նա էլ ասեց նրան. «Եղբայրդ եկավ ու հայրդ պարարտ զվարակը մորթեց, վասնզի ողջ առողջ ձեռք ձգեց զանիկա»։ Իսկ ինքը բարկացավ ու չէր ուզում ներս մտնել,
ուստի իր հայրը դուրս ելնելով կաղաչեր նրան, անիկա պատասխան տալով ասեց հորը. Ահա այս չափ տարի է, որ քեզ հետ կծառայեմ, ու բնավ քո խոսքը դուրս չելա, ու ինձի երբեք ուլմը չտվեցիր, որ իմ բարեկամներից հետ ուրախություն անեի. Բայց երբ եկավ այդ քո որդիդ, որ քո ստացվածքդ ոզերի հետ կերավ, նրան մորթեցիր պարարտ զվարակը, և հայրը ասեց նրան. Որդյակ, դու միշտ ինձ հետ ես, և իմ բոլոր ունեցվածքս քոնն է, սակայն պետք է ուրախ լինել և խնդալ, վասնզի այս քո եղբայրդ մեռած էր, ողջնցավ, կորսված էր ու գտնվեցավ, ամեն։ Իրականության մեջ այսօր, որ նայում ենք, այս տեսակ մարդիկ շատ կան, սիրելիներ, որոնք գտնվում են այս վիճակի մեջ, բայց եկեք միասին փորձենք տուն արտուն ընթերցենք և մտորենք, տեսնենք, թե ինչ է սովորեցնում ես այս առակը։ Ասում է, մի մարդ երկու որդի ուներ, հետարքիր է, որ Հիսուս Քրիստոսը, երբ որ ուսուցանում էր այս առակը, ինքը Աստծուն անվանում է մարդ, և այս առակի մեջ այս մարդը ներկայացնում է մեր Տեր Աստվածը, սիրելիներ։ Իրականության մեջ Աստված, Աստված լինելով, իր Աստվածության մեջ լինելով, ինքը երբեք չի դադարում մարդու կարիքներից տեղյակ լինել, ինքը երբեք չի դադարում անհոգ Աստված լինել, ոնց որ այսօր շատերը մտածում են Աստված հեռու երկնքում եղող մեկն է, և ինքը անհասանելի է մարդում։ Այս մարդը, ասում է, երկու որդի ուներ։ Իրականության մեջ շատ մեկնիշներ գտնում են, որ այս երկու որդիները ամբողջ աշխարհի մարդկության երկու դասակարգներ։ Դրանք հնազանդ մարդիկ են ամբողջ աշխարհում, ովքեր հնազանդ են Աստծուն, և անհնազանդ մարդիկ, ովքեր չեն հնազանդվում Աստծուն։ Եվ ինչի է այստեղ անցյալ ժամանակով ասում, սիրելիներ, որ այդ մարդը երկու որդի ուներ, չի ասում ունի, այլ ասում է ուներ։ Երբ որ Աստված այս աշխարհը տիեզերքը ստեղծեց, սիրելիներ, մարդը ստեղծեց, և Եդեմի պարտեզի մեջ մենք տեսնում ենք, թե մարդը ինչպես ամբոստանում, և աշխարհի պատմությունը կարծես թե բաժանվում է երկու մասի։ Մարդիկ, որոնք հավատարիմ են մնում այդ Տեր Աստծուն պաշտելու, դավանելու, ընդունելու, և մարդիկ, որոնք երես են թեքում այդ Աստծուց, սիրելիներ։ Ավակ որդին հանդիսանում էր կարծես թե փարիսեցիների գլուխը կամ հրեա ժողովուրդներ ներկայացնում, իսկ կրծեր որդին, հա, ներկայացնում էր հեթանոս ժողովուրդը, հեթանոս աշխարհը։ Եվ ասում է, նրանցից պստիկը հորը ասեց. Հայր, քո ստացվածքդ ինձի ընկնելու բաժինը ինձ տուր։ Հրեաների մոտ, սիրելիներ, երբ որ դեռ հայրը չէր մահացել, որդին կանգնում հոր երեսին ասում էր. Շատ արագ քո բաժինը ինձ տուր, սա շատ կոպիտ մի վիրավորանք էր, դա նույնն էր, որ ինքը ասեր, հեր, երբ պետքա դու շուտ մեռնես, որ ունեցվածքդ մնա ինձ։ Եվ ըստ հրեական օրենքի, սիրելիներ, ժառանգությունը միշտ, երբ որ կիսվում էր եղբայրների միջև, միշտ ավակ որդուն կրկնակի բաժին էր հասնում։ Եվ տեսնում ենք, որ այս կրծեր որդին հայր բառով դիմելով հասկանում է, որ իր հոր սիրտը վիրավորում է ինքը։ Ես մի գիրք կարդացի տարիներ առաջ, մի չինացի երեցի պատմություններ, և այդ Չինաստանում հետարքիր մի մշակույթ կար, ով որ իր հորը պետքա պատվեր, մինչև իր հոր մահանալը պետքա դագաղ առներ, բերեր ցույց տար, որ հեր ասեր, վայ, որդիս, ես ինչ լավ է, որ դու ինձ սիրում ես, այ հիմա հասկանում եմ, որ ինձ սիրում ես։ Մեր մշակույթի մեջ դա մի քիչ խորթ է, ոնց թե հլը հայրս չմահացած, ես իր համար դագաղ պատրաստեմ կամ չգիտեմ ինչ անեմ, հա, մի քիչ խորթ է մեր մշակույթի մեջ, բայց մշակույթներ կան, որտեղ այս բաները իրանք համարում են հարգելու նշան։ Եվ տեսնում ենք այս կրծեր որդին հորը ստիպում է, ինքը ցանկանում է իր կամքով բաժանվել հորից, մտածում է հոր մոտ մնալը, հոր ձեռքի տակ խոնարհվելը սա ստրկություն է։ Մտածում է հոր ձեռքի տակ ապրելը, հոր ունեցվածքով բավարարվելը, սա իրան երջանկություն չի տալիս։ Միգուցե ինչ-որ մեկը իրան ասել է, գիտես, հորդ մոտ շատ վատ է, բաժանվի հորիցդ, ունեցվածքդ վեկար, նայ աշխարհը քեզ է սպասում։ Երեկ չէ առաջ օրը մի երիտասարդի հետ էի խոսում, տաքսի էր վարում ես երիտասարդը, մինչև տուն հասնելը ճանապարհին ինչ-որ բաներ պատմեց իր կյանքից, պատմեց, թե ինչպես է ինքը երեք ամսով մեկնում Ռուսաստան,
դժվար աշխատանք անում, գումար է վաստակում եւ քանի որ ինքը անօրինական այդտեղ ապրում, այդ գումարը փոխանցում է իր գործընկերներից մեկին, ով որ ունի հատուկ բանկային քարտ, կուտակիչ քարտ, որի վրա ինքը փոխանցում է այդ ամբողջ գումարը։ Եվ երբ որ լրանում է այս 3 ամիսը, ինքը ուզում է այդ իր ամբողջ գումարը հետ վերցնի, այս մարդը չի տալիս, գործից ազատվում է, այդ ամբողջ փողը մնում է սրան։ Եվ այս երիտասարդը ինքը մտածում է ինչ անի, ինչ չանի, ստիպված ինքը իր տնօրենին խաբելով, այդ գումարը վերցնելով, փախնելով գալիս է Հայաստան։ Է ասեցի, տղա ջան, բա չես վախում, որ կարան գան քեզ գտնեն։ Չէ, ասում է, էդ իմ աշխատած քրտինքն է։ Հա, ասի, բայց դու ուրիշ մարդուց ես վերցրել։ Ասի, ես չեմ ուզում դատավոր լինեմ, բայց երևույթը հետևյալն է, որ ինչ որ բան այն չի։ Եվ այդ դեպքից հետո ինքը ինձ պատմում է երկրորդ տարբերակը։ Ասում է, ինչ ես մտածում։ Մոսկվայում մի հատ աղջիկ կա, ինքը ճիշտ է, հղի է, ամուսին չունի, ինձ ասում է, դու արի, գրանցվես իմ հետ, կապրես տանը, քեզ գործ կտամ, ես կանեմ։ Ասում եմ, տղա ջան, բայց դու քո կյանքից դաշ չես քաղում։ Դու գնում ես մի քայլի, դիմում ես մի ռիսկի, որը քո կյանքը կարա կործանի։ Ասի, բա չես մտածում, որ կամուսնանաս օրինավոր, հա, կգրանցվես այդ տան վրա, իբր աշխատող ես, որ գործ ունենաս, բա բաժանվելը կարա հեշտ չլինի։ Ասում է, ինչ կարա լինի։ Հա, ասի, այդ մարդը կարա, ասի, ինչ ջիպ պետք է առնես, բաժանվում ես, ամուսնանում ես, ինձ պետք է այսքան փող տասես անես, նոր ես քեզ գրանցումից կհանեմ կամ կբաժանվեմ հետդ։ Վայ, ասում է, չէի մտածել։ Ճիշտ այսպես չգիտենք անառակ որդու միտքը ինչներ, ինչը դրդեց, որ ինքը իր հորից պահանջի այդ ունեցվածքը, բայց փաստ է, որ այս կրծեր որդին մոտենում եւ իր հորից պահանջում է այս ունեցվածքը։ Եվ ասում է, որ նա էլ բաժանեց իր ունեցվածքը նրանց։ Հայրը ինչ է անում, չի խնայում։ Տեսնում է կրծեր որդին, ուզում այդ հարստությունը, ինքը ասում է, տալիս եմ, եւ այդ ունեցվածքը իր ամբողջ կիսում այդ երկու որդիների միջև։ Մի որդի, որը պատրաստվում էր այդ ունեցվածքը վերցնել գնալ աշխարհ, մյուս որդին էր, ունեցվածքը վերցրած, պետք է մնար իր հոր կողքին սիրելիներ։ Եվ շատ օրեր չանցած, բստիկ որդին բոլոր բաները հավաքեց եւ հեռու երկիր մը գնաց եւ հոն անառակությամբ ապրելով իր ունեցածը փչացրեց։ Հետարքիր է, սիրելիներ, երբ որ մենք մեր կյանքում մի որոշում պետք է կայացնենք, շատ կարևոր է, որ գոնե մի քանի օր մտածենք։ Հայրը չասեց, դու անառակ որդի ես, թեպետ ինքը կարար պատժել իր որդուն, որ ինքը այդ քայլին էր դիմում, քանի դեռ իր հայրը ողջ էր, բայց ինքը ինչ արեց, ինքը թողեց ազատ կամքի ընտրության եւ իր ունեցվածքը տալով ժամանակ տվեց, որ իր որդին խելքի գա, մտածի։ Եվ ասում է, շատ օրեր չանցած, տեսնում ենք, որ մի քանի օր հետո էս որդին վերցնում այդ ամբողջ ունեցվածքը եւ մեկնում է հոր մոտից։ Կարևոր որոշումներ կայացնելուց առաջ, սիրելիներ, շատ կարևոր է, որ մենք մտածենք, հապճեպ բաներ չանենք։ Այսօր աշխարհում, ընտանիքների մեջ, հոգևոր կյանքի մեջ մենք շատ անգամ սխալվում ենք մեր արագ որոշումների պատճառով, երբ որ մենք շատ հապճեպ բաներ ենք կատարում։ Եվ ասում է, այդ ունեցվածքը, ինչ ունեցվածք էր, սիրելիներ, ոչ միայն նյութականն էր, այլ բարոյական բոլոր ունեցվածքը, հոր մոտ տեսած իր սերը, հոր վերաբերմունք է այս որդու հանդեպ, ինքը վերցնելով այդ ամբողջ ունեցվածքը գնաց եւ վատնեց աշխարհի մեջ։ Ինչը վատնեց? Իր մարդկային արժեքները, իր սկզբունքները, իր բարոյական կողմերը, իր հոր խրատները։ Եվ սքանչելի է, ասում Հովանես Ոսկեբերանը, ասում է, անառակ որդին ոչ թե տարածքով հեռացավ հորից, այլ իր սրտով հեռացավ իր հորից։ Եվ այսօր շատ մարդիկ են, կարծես թե նույն վիճակի մեջ են, մտածում են, որ բաժանվելով Աստծուց իրենք կարող են երջանիկ կյանք ապրել։ Եվ տեսնում ենք այս կրծեր որդին, անառակ որդին, հա, ինչ է անում, ունեցվածքը վատնում է։ Քանի դեռ այսօր աշխարհի մեջ, սիրելիներ, այս հաճույքները, այս վայելքները, փողի ձգտումը, մարդկանց աշկերը կուրացրել է, մարդիկ մտածում են երջանկությունը այդ նյութի մեջ, ա սիրելիներ, իրանք շատ են սխալվելու։ Ոնց որ այս որդին, ինքը գնաց, վայելեց, եւ այդ վայելքը ինչ եղավ, օրերից մի օր տեսնում ենք, որ վերջացավ։ Ասում է, գնաց անառակությամբ ապրելու իր ունեցածը փչացրեց։
Շատ բաներ է Աստված մարդուն տալիս։ Երբ որ մարդը ծնվում է սիրելիներ, Աստված շատ շնորհներ է տալիս մարդուն։ Ի ծնե տեսնում ենք մարդիկ կան, երաշտական տաղանդներ ունեն, լավ սպորտսմեն է միգուցե, լավ երաժիշտ է, լավ բաներ է կարողանում անի, լավ արհեստավոր է, բայց տեսնում ենք այս տաղանդները ինքը ոչ թե ծառայեցնում Աստծո փառքին, այլ տանում և աշխարհի մեջ անառակությամբ է զբաղվում։ Աշխարհարչակ ֆուտբոլիստներից մեկը, գիտեք, Մարադոնան, ինքը երբ որ իր փառքի գագաթին է հասնում, ընկնում է մի շատ ծանր վիճակի մեջ, սկսում է նարկոտիկներ օգտագործել և իր կյանքը ամբողջովին քայքայվում է։ Եվ շատ տարիներ հետո, այս վերջերս մի հաղորդում ցույց տվեցին, ինքը այդ վիճակից դուրս գալով ափսոսում է իր անցած կյանքի համար։ Ասում է, ես աշխարհը գրավեցի իմ սպորտային խաղերով, միլիարդավոր մարդիկ զմալվում են ինձանից, բայց իմ կյանքը քայքայված էր։ Տեսեք, Աստված իրան շնորհք է տվել, կամ մեզանից յուրաքանչյուրին, որ մենք այդ տաղանդը շնորհքը օգտագործենք իր փառքի համար, բայց մենք շատ անգամ վատնում ենք մեր անձի փառքի համար, վատնում ենք այս աշխարհի մեջ, վատնում ենք անառակների հետ։ Օտար երկիր, որ այստեղ ասում է, շարնակելով ասում է, բոլոր ունեցվածքը հացրեց և երկրի մեջ սաստիկ սովմը եղավ ու ինքը չքավոր դարձավ։ Իրականության մեջ մեր բոլոր նյութական հաջողությունները, սիրելիներ, ինչ էլ որ լինի, առանց հոգևորի օրերից մի օր վերջանալու է։ Մարդկա մտածում է, երբեք իր նյութականը չի պակասի, ըտենց չի, սիրելիներ։ Մարդկա մտածում է, երբեք պաշտոնից ես պաշտոնազուրկ չեմ լինի, այդպես չի, սիրելիներ։ Տեսնում ենք, որ անառակ որդու գնացած երկիրը, որտեղ հաճույքներով լիքն էր, անգամ այդ երկրի մեջ, ասում է, սաստիկ մեծ սով եղավ։ Աշխարհում ամենամեծ սովը, սիրելիներ, սա հոգու սովն է։ Կարող ենք նյութականի մեջ շատ բաներով ապահոված լինենք, բայց Աստված չանի, որ հանկարծ մենք հոգու սովը զգանք։ Եվ այս որդին տեսնում ենք, որ այդ երկրի մեջ կարիքը զգաց իր հորը, կարիքը զգաց այդ վերաբերմունքի, կարիքը զգաց այն լավ մոտեցման, որ իր հոր օջախի մեջ, իր հայրական տան մեջ ինքը վայելում էր։ Եթե մենք մեր կամքով Աստծուց հեռանում ենք, սիրելիներ, այս օտար երկիրը դա չարի թագավորությունն է, ավտոմատ մենք դառնում ենք այդ չարի իշխանության տակ, մտնում ենք չարի լծի տակ։ Ասում է, այդ օտար երկրի մեջ, երբ որ տեսավ չքավոր դարձավ, ասում է, գնաց այդ երկրի քաղաքացիներից մեկի մոտ և նա էլ իր ագարակ ուղարկեց խոզերին արածացնելու համար։ Ովքեր էին այս քաղաքացիները, սիրելիներ, այդ քաղաքացիները նույն ձևով չար մարդիկ էին։ Մենք մտածում ենք, Աստծուց հեռացած կարանք ընկերական շրջապատ ճարենք, կարանք մի միջավայրի մեջ հայտնվենք, որը մեզ խնամք կտանի մեր մասին, երբեք, սիրելիներ։ Չարի թագավորության մեջ երբեք բարի խնամք տանող չկա։ Ինչ արեցին անառակ որդուն։ Փող չուներ, հարստությունը վերջացել էր, իրան թվում էր հեսա կասեն, «Օ, արի քեզ հաց կտանք, ջուր կտանք»։ Ինչ արեցին, ուղարկեցին խոզ պահելու։ Ով որ չարի իշխանության տակ է մտնում, Սատանան իրանը տենց գործեր է տալի, ինքը գնում է խոզ պահելու, բայց Աստծո իշխանության տակ մտնողը դառնում է բարի հովիվ, Աստված մեզ դարձնում է հովիվներ իր գառներին արածացնելու համար, բայց Սատանայի ձեռքի տակ անցնողը դառնում է խոզ պահող։ Հրեաների համար խոզը անմաքուր կենդանի էր, և երբ որ սրանք լսում էին, որ Հիսուսը ասում է, «Այս որդին գնաց և խոզ էր պահում», ի՞նչ էր ընդդեմ, գարշահոտություն, կեղտոտություն։ Մեղքից երբեք անուշոտ չի գալի, սիրելիներ։ Մեղքը գործելու ժամանակ մարդուն թվում է, թե քաղցրա, լավ է, ոչ մեկ չի հասկանում ինձ, բայց հենց մեղքը գործում ենք, կեղտի հոտ է գալի։ Հենց մեղքը գործում ենք, հիասթափություն է գալիս։ Հենց մեղքը գործում ենք, ընկնում ենք անհույս վիճակների մեջ։ Ճիշտ այսպես էր անառակ որդին։ Իրան թվում էր, թե իր ընկերները իրան ճիշտ ձեռքը մեկնեն, բայց ինքը դարձավ խոզ պահող։ Եվ ոչ միայն խոզ էր ուզում արածացնել, այլ երբ որ սովածացավ, ուզում էր այդ խոզի կերը ուտեր, հա, անգամ դա թույլ չէին տալիս իրեն։ Տեսեք, ինչ աշճանի է հասցնում Սատանան այն մարդուն, ով որ իր կամքով, Հիսուսին թողնելով, Աստուն թողնելով, հեռանում է թագավորությունից և հայտնվում է այս աշխարհի վայելքների մեջ,
որը ղեկավարում է Սատանան, եւ Սատանան լավ գիտի այդ մարդուն ուր է տանում, որպեսզի ամբողջովին կործանի։ Մենք երբեք Սատանայի հետ խաղ չանենք, սիրելիներ։ Ինքը շատ զորավոր է, կարողանում է այն մարդիկ, ովքեր անznատուր են լինում իրեն, այդ մարդկանց կարող է օգտագործի եւ հասցնի ճիշտ այս անառակ որդու վիճակի։ Սոված մնաց, սոված։ Ինքը սոված էր, ինքը սոված էր, հոգևոր կերակուր չէր կարողանում ուտել։ Ինքը սոված էր, հայրական գուրգուրանք, վերաբերմունք այլևս չէր տեսնում այս որդին։ Եվ այդ վիճակի մեջ ինչ է ասում։ Հոնքը փափագեր խոզերու կերած եղջյուրին, իր փորը լցնել, բայց մեկը չէր տար նրան։ Այն ատեն ինքզինք գալով ըսավ. «Քանի բանվորներ կան իմ հորս տանը հացով լեցված, ես հոս սովամահ կկործանվիմ»։ Երբ որ մենք իրականության մեջ հայտնվում ենք նեղության մեջ, մեզանից շատեր այդ ժամանակ նոր կարողանում են իրանց բերանը բացել եւ աղաղակել, հիշել Աստծուն։ Ես ինքս նեղության մեջ եմ դարձ եկել, երբ որ լիարժեք կյանքի մեջ էի, ես էլ այդպես մտածում եմ, որ այս հոգևոր մարդիկ ամենահետամնաց մարդիկ են այս քահանաները, որովհետև իրանք աշխարհի հաճույքները չեն վայելում, բան չեն հասկանում։ Բայց երբ որ իմ համար այս աշխարհի վայելքները վերջացան, ես գնացի ծառայության եւ հայտնվեցի մի ծանր վիճակում, որտեղ միայնակ էի, ոչ մեկ չկար իմ կողքը։ Եվ այդ նեղության մեջ ես սկսեցի աղաղակել Աստծուն։ Շատ մարդիկ այսօր դարձի են գալիս նեղություններից, բայց շատերն էլ տեսնում ենք, որ նեղություններ են ունենում իրանց կյանքում, դժվարություններ, բայց հետո նորից ինչ են անում, այդ վիճակից Աստված իրանց ազատագրում է, հանում է, բայց քիչ հետո նորից դառնում են նույն վիճակին, իրենց վայելքներին, իրենց կեղտոտ կյանքին։ Ալարժանի չեմ ասում է, ելնեմ երթամ հորս եւ ասեմ, հայր, մեղանչեցի երկնքի դեմ եւ քո առջեւ։ Այստեղ այս բառերը շատ կարևոր են՝ ելնեմ եւ երթամ։ Այս ելնել բառը մարդու մեջ առաջանում է, երբ որ ինքը սկսում է անձնակնությամբ զբաղվել։ Այսօր մենք որպես քրիստոնյաներ տեսեք պահքի շրջանի մեջ ենք։ Մենք ո՞նց ենք այս պահքը անցկացնում, սիրելիներ։ Մենք շատ անգամ ինքներս մեր ներսը նայում ենք, փորձում ենք ինքներս մեզ առադառնալ, մեր սրտին, մեր կյանքին, մեր ապրած կյանքին, փորձում ենք հայաց գցել, թե ոչ։ Այս անառակ որդին նեղության մեջ պատրաստ էր ամեն ինչ անելու, անգամ խոզի կեր էր ուզում ուտեր։ Մեղքի մեջ եղող մարդը, սիրելիներ, ամեն ինչի պատրաստ է, ամեն ինչի։ Բայց երբ որ ինքը անադարձ է կատարում, հիշում է, որ ինքը որտեղ էր ու որտեղ է հայտնվել, այս մարդու համար մեծ փոփոխություններ է լինում։ Ասում է՝ «Ելնեմ եւ երթամ»։ Այս երթամ բառի մեջ կամքի գործադրում կա։ Այս երթան բառի մեջ կա ջանքի գործադրում։ Շատ կարևոր է, ապաշխարությունը սենց պետք է լինի։ Շատ մարդիկ մտածում են, «Վայ, ինչ վատ վիճակի մեջ եմ, ափսոս, ես ինչի թողեցի այս բանը»։ Բայց ոչ մի գործնական քայլ չեն անում։ Բայց անառակ որդին ոչ մի այն ասեց, «Հելնեմ երթամ հորս տուն», այլ ինչ է ասում, տեսեք։ «Ելնեմ երթամ իմ հորս եւ ասեմ, հայր, մեղանչեցի երկնքի դեմ ու քո առջեւ»։ Ալարժան չեմ քո որդիդ ասվելու, զիսկո վարսկաններիդ մեկի պես արա, ու ելավ իր հորը գնաց։ Հետարքիրա հորից բաժանվելուց ինքը մի քանի օր ուներ մտածելու։ Եվ ասում է հարստությունը, երբ որ հորից վերցրեց, մի քանի օր հետո թողեց, լքեց, գնաց հայրական տունը։ Բայց հենց ինքը մեղքի մեջ էր, կործանված վիճակ, արդեն հույս, փրկություն չկա, ինքը հիշելով, որ իր հոր տունը ուրիշ մի կյանք էր, ինքը մտածեց, անդրադարձ արեց ու այդ որոշումը շատ արագ արեց։ Սիրելիներ, փրկության ժամանակը Աստծո խոսքը ասում է հիմա է։ Եթե դու այսօր մտածում ես, որ քո կյանքում ինչ որ բան այն չի, եթե դու մտածում ես, որ դու կարիք ունես Աստծո, մի ասա գնամ տուն, որոշեմ հետո նոր դառնամ Աստծուն։ Փրկության ժամանակը հիմա է։ Մենք հիմա պետք է մեր սիրտը Աստծուն հանձնենք։ Իսկ այն մարդիկ, ովքեր մտածում են, որ ես Հիսուսին գտել եմ, ամեն ինչ լավ է իմ կյանքի մեջ, մենք եկեք սենց չմտածենք, քիչ հետո կտեսնենք ինչու։ Մենք պետք է կարողանանք խոնարհվել Աստծո առջև։ Եվ այս որդին շատ արագ որոշում կայացնելով հելավ եւ գնաց։ Ասում է՝ «Ու ելավ իր հորը գնաց»։ Մինչդեռ ինքը շատ հեռու էր, հայրը տեսավ զանիկա
ու գութը շարժվեց եւ վազելով անոր պարանոցի վրա անկավ ու համբյուրեց նրան։ Այս հայրը Աստված միշտ սպասում էր որդուն։ Ես ուզում եմ այստեղ նստածներս մեր կյանքը հիշենք, մենք ով ենք։ Անառակ որդու նման մեղքի մեջ թավալ եկող մեկը Աստված երբեք չէր դադարում մեզ հրավեր անելը։ Աստված միշտ սպասում էր մեր վերադարձին։ Ես որ հիմա եմ հետ նայում իմ կյանքին, քանի պահեր ա եղել Աստված խոսել ա ինձ, ասել ա վերադարձիր, ասել ա դարձի արի, բայց ես միշտ մերժում էի, մտածում էի պատահականություն ա սա, այտենց բան չի լինի, ամոթ ա, ինչ հավատք, ինչ Աստված, այնքան ժամանակ մինչև իրական նեղության մեջ ես աղաղակեցի տիրոջը եւ ինքը լսելով ինձ ազատեց։ Ճիշտ էստեղ անառակ որդին մտածելով, որ ինքը գնա հորը տունը, ասում ա տեսնում ա հայրը հեռվից տեսնելով, մի մտածեք, որ մենք այսօր աշխարի մեջ ենք, Աստված չի տեսնում մեր սրտի իրական կարիքը։ Մի մտածի, դու այնպիսի մի իրավիճակում ես, որ Աստված այնքան հեռու է քեզանից, ինքը չի հասկանա քեզ, երբեք սիրելիներ։ Աստված գիտի մեր սրտի, մեր մտքի, ծածուկ, ամեն մի բան, ամեն ինչ իր առջև հայտնի է։ Ասում է նա վազեց, վազում է այն մարդը, ով շատ է սիրում, վազում է այն մարդը, ով շատ է կարոտում։ Մենք որ փոքր էինք, մեր հայրիկը հենց գալիս էր երկար օրերով բացակայում էր տնից, հետո գիտենք, որ այդ օրը պետքա վերադառնա, սպասում ենք, այդ օրերի մեջ էլ սպասում ենք, հենց գալիս էր տուն, վազելով երկու եղբայր գնում էինք, թռնում էինք հայրիկի գիրկը, որ փաթաթվեինք, սիրեինք։ Ճիշտ այսպես այս հայրը հեռվից տեսնելով ասում է վազեց ընդառաջ։ Այս վազելու մեջ սիրելիներ սեր կար, գուտ կար, պատրաստակամություն կար ներելու իր որդուն։ Մենք երբեմն մեղավորը, երբ որ գալիս է, իրան ոչ թե գրկաբաց ենք ընդունում, այլ մռութով, յախք ես այլանդակնել է, եկել ես էլ, ուզում քրիստոնյա դառնա։ Մենք նեղվում ենք, աշխարհիկ մարդիկ կամ շատ անգամ ասում են, ամբողջ երրորդ մասը ճանաչում է այս մարդը, ով է, հիմա եկել է ձեր մեջ աղոթքը անում, մարդիկ չեն հավատում, որ կարա մարդը անկեղծ զղջա։ Իսկ Աստված ընդունում է անկեղծ զղջացողին, սիրելիներ, անկեղծ դարձի եկողին, ապաշխարողին։ Եվ այստեղ տեսնում ենք, որ հայրը ոչ թե պախարակում ա կամ ասում ա կորի, դու այլևս իմ որդին չես, այլ ինքը հասկանում ա, որ իրա որդին գիտակցել ա, թե ուր ա հայտնվել, և հիմա զղջալով հետ ա գալիս։ Տեսեք որդու զղջումը ինչ հետաքրքիր խոսքերով ա առաջնորդվում։ Ասում է, գալով հորը ասում է, հայր, մեղանչեցի երկնքի դեմ ու քո առջև, և ալարժանի չեմ քո որդիդ ասվելու, բայց հայրը ըսավ իր ծառաներուն։ Իրական ապաշխարող մարդը, սիրելիներ, պետքա միշտ այդ հոգեով լինի։ Մենք միշտ պետքա մեզ անարժան համարենք Աստծո առջև։ Եթե ես արժանի համարելով եմ Աստծուց խնդրում, չեմ ստանա խնդրանքս։ Աստված ոչ թե մեր արժեքների համար ա մեզ ընդունում, մեր արժանիքների, այլ իր սիրո, իր որդու, Հիսուս Քրիստոսի խաթր ա մեզ ընդունում, այդ կատարած զոհի խաթր ա մեզ ընդունում։ Եվ տեսնում ենք, որ որդին խոստովանում ա, որ արժանի չեմ որդիդ լինելու։ Իրոք, ինչքան կարևոր ա, որ մենք գիտակցենք, որ մենք, երբ որ հեռացել ենք Աստծուց, երբ որ վերադառնում ենք, մենք միշտ հիշենք, թե մենք ով ենք, և խոնարհվենք այդ հոր առջև, խոնարհվենք այդ Աստծո առջև, համարելով մեզ միշտ անարժան։ Բայց հայրը տեսեք ինչ ա ասում։ Ասում է իր ծառաներին, հանեցեք առաջի պատմությանը։ Առաջի պատմությանը հոր պատմությանն էր, սիրելիներ։ Տան մեջ առաջի պատմությանը հագնում էր հայրը, և ասում է, այդ ամենալավ պատմությանը հագցրեք, հանեք իրա վրայից աղտոտ շորերը, հա, որ երգում ենք, չէ։ Եվ այս առաջի պատմությանը արդարությունն էր։ Աստված ոչ թե ուզում ա մեր արդարությունը, այլ Աստված տվեց մարդուն իր արդարությունը։ Մարդու արդարությունը գիտեք ինչ կտորի ա նման, բայց Աստծո արդարությունը մեզ բարձրացնում է այդ կեղտից, այդ տիղմից։ Հանեցեք առաջի պատմությանը ու հագցրեք նրան, և մատին դրեք, և մատանի դրեք նրա ձեռքին։ Մատանին որդիական իրավունքը վերականգնելու դարձյալ այդ իշխանությունն էր, որ դու այլևս ծառա քեզ չեմ ընդունում, դու իսկական որդի ես ինձ դառնում։ Ասում է, կոշիկներ հագցրեք նրա ոտքերին։ Մինչև այդ այս անառակ որդու ճանապարհներու ուր էր, ուշք ու միտքը դեպի աշխարհն էր, մեղքը, անորեն երկիրը, բայց հիմա ասում է նրան, կոշիկներ հագցրեք։ Սա ավետարանի
կոշիկներն է սիրելիներ։ Այսուհետ այդ որդին պետք է ամենտեղ խոնարհվեր։ Եվ մենք էլ որպես քրիստոնյաներ այդ կոշիկները հակած մենք պիտի Քրիստոսի բարի լուրը տարածողներ լինենք։ Մեր ոտքերը ոչ թե մեղքի ճանապարհը պիտի գնան, այլ այսուհետ պիտի գնան Քրիստոսի ուզած ճանապարհով։ Եվ պարարտ զվարակը բերեք, մորթեցեք ու ուտենք եւ ուրախ լինենք։ Վասնզի այս իմ որդիս մեռած էր, ողջընցավ, կորսված էր, գտնվեցավ։ Ոնց էր այս որդին մեռած և ոնց էր կորած։ Այս որդին իրոք մեղքի մեջ մեռած էր, ոնց ողջացավ։ Ասում է բերեք պարարտ զվարակը։ Շատ մեկնիշներ հետարքիրը ասում են, որ այս զվարակը հենց Հիսուս Քրիստոս զոհն էր, բայց զվարակը ամբողջ այդ հարսանիքի համար, ամբողջ այդ բարեկամների, հարազատների համար ընտիր կերակուր էր։ Եվ տեսնում ենք, որ այստեղ այս որդին իրականության մեջ այդ զոհից հետո տեսեք ինչ է ասում։ Զոհը կատարելուց հետո ասում է, որդիս մեռած էր, ողջընցավ։ Քրիստոսի մահով մենք առողջացանք։ Այսօր մեկը մեռնում է, դրա խաթր մյուսին սպանես, մահը մահը ծնում, բայց Քրիստոսի մահը կյանք տվեց։ Քրիստոսի խաչի վրայի կատարած մահը մեզ կյանք տվեց, սիրելիներ։ Ասում է կորած էր, գտնվեցավ։ Այս գտնել բառը շատ հետաքրքիր է։ Մինչև դու ձեն չես անում, քեզ չեն գտնում, դու կորած ես համարվում, բայց հենց ձայն ես անում, մարդիկ ման են գալիս, քեզ հեշտությամբ գտնում են։ Մենք միշտ պետք է Աստծուն ընդառաջ գնանք։ Ոնց որ ես հայրը վազես, չէ՞, ճիշտ այդպես Աստված ասում է, եթե դու մի քայլ ես անում ինձ, Աստված հազարն է անում մեղավորին։